Հարգելի գործընկերներ, երեկոյան ժամը 10-ն է, արդեն այսօր ոյրոտ նիստ ենք սկսում, ազգային ժողովի նախագահը ավելի քան 3 ժամ առաջ հայտարեց, որ 9-ից կեսից հետո սկսելու է նիստը և ընդդիմությունը կրկին չկա։ Եվ ես սա կարծում եմ սա լավագույն ապացույցն է, որ այն հայտարությունները, որ արվում էին 3 ժամ առաջ, առայն, որ ընդդիմությունը այստեղ չի, որովհետև իրենց ուշեն զգուշացրել, ընդամենը շոու էր, ընդ որում ոչ թե անմեղ շոու էր, այլ շատ ծանր վիճակում, շատ կարևոր վիճակում, արտակարգ դրության պայմաններում մանիպուլյացիա էր։ Այսինքն ունենք մի հատ իրավիճակ, երբ որ կա հստակ խնդիր, որը կապված է մարդկանց կյանքերի հետ։ Պարետատունը առաջարկում է մեզ իրենց հնարավորություն տալ, ներդնել մի մեխանիզմ, որը կարող է նպաստել նրան, որ փրկվեն մարդկային կյանքեր։ Ինչ է անում այս պայմաններում ընդդիմությունը։ Նախ, եկեք հետ գնանք վերջին 2 օրվա իրադարձություններին։ Նախ, շատ ցածր մանիպուլյացիաներով ստեղծում են տպավորություն, որ նախագիծը գաղտնալսման մասին է։ Ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել, սիրելի ժողովուրդ, նախագիծը գաղտնալսումներ չի ենթադրում։ Բացի դրանից, նախագծով ենթադրվող միջոցառումները կիրառել են միայն համաճարակի հիմքով առաջացած արտակարգ իրավիճակի հիմքով հայտարված արտակարգ դրության ժամանակ։ Այսինքն, եթե 10 օրից արտակարգ դրությունը կամ, չգիտեմ, 20 օրից կապ չունի, վերացվի, նախագծով նախատեսված որևէ միջոցառում չի իրականացվելու։ Այսինքն, նախ ընդդիմությունը մանիպուլյացիա է ենթարկում սա, և մի իրավիճակում, երբ որ շատ կարևոր է, որ ամբողջ հանրությունը լինի միմյանց հանդեպ հոգատար, որ ամբողջ հանրությունը վստահ լինի, որ պարետատունը կամ համապատասխան գերատեսչությունները ամեն ինչ անում են բաց և ազնվորեն, և նրանց գործողությունները միտված են համաճարակի տարածման կորը տափակացնելուն, ստեղծում են անվստահություն։ Եվ միակ բացատրությունը սրա, որ ես կարող եմ մտածել, նրանք այս անվստահությունը ստեղծում են, հույս ունենալով, որ անվստահությունը կառավարության կամ մեծամասնության հանդեպ պետք է նշանակի վստահություն իրենց հանդեպ։ Ես վստահ եմ, որ այդպես չի լինելու։ Եվ ես գուցե որպես պատգամավոր մոռանամ Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների այսօրվա պահվածքը, բայց որպես քաղաքացի ես երբեք դա չեմ մոռանալու, որտեվ սա շատ անլուրջ և անպատասխանատու պահվածք է։ Վերջում ուզում եմ կրկնել, որովհետև ես տեսնում եմ, որ այս մանիպուլյացիաները որոշ արդյունքներ տվել են սոցիալական ցանցերում, համատարած քննարկում եմ գաղտնալսում։ Ժողովուրդ ջան, գաղտնալսում չի լինելու, գաղտնալսում չի ենթադրվում, ձեր հեռախոսազանգերի բովանդակությունը ոչ ոքի հասանելի չի դառնալու, ձեր SMS-ների բովանդակությունը ոչ ոքի հասանելի չի դառնալու, սա չի կրելու շարունակական բնույթ, սարվում է միայն համաճարակի պայմաններում, արտակարգ դրության պայմաններում։ Եվ ևս մեկ բան ասեմ, եկեք գնանք սրիկայության կանխարգելքով, ենթադրենք կառավարությունում բոլորը սրիկաներ են, ազգային ժողովում մեծամասնությունը բոլորը սրիկաներ են, բացի Սասուն Միքայելյանից, որը կարող է տրամաբանական պատճառ լինել մեզ համար ուզենալ 20 օրով մարդկանց զանգերը ֆիքսելու, այսինքն զանգի փաստը ոչ թե բովանդակություն, զանգերը ֆիքսելու միջոցով ինչ պետք է ստանանք մենք դրանով։ Եթե մենք լինեինք, ասենք, բռնապետական պետություն, գուցե ինչ-որ իմաստ լիներ, ասենք, չգիտեմ, վաղուցվանից մտածած լինեինք, որ, չգիտեմ, Գևոր Գորգիսյանը մեծ վտանգ է այս իշխանության համար։ Բայց այդպես չի, ժողովուրդ ջան, այսօր վերջին հանրապետական թափթփուկից բռնած մինչև Գևոր Գորգիսյան ազատ խոսում են, գնում են, գրում են, ինչ ուզում անում են։ Ուրեմն, այսինքն այս պայմաններում մենք մնացել ենք այս բանի հույսին։ Առողջություն եմ մաղթում բոլորին։